Շատախոսություն, ապրիլի 23։ Իմ առաջնորդության կարիքը ել ավելի քzgական ժամանակ, երբ շատ ավելի մտենած ինձ։ Այս իրողությունը անկասկած է։ Սակայն այն ժամերը, որ հատկացնում եք ինձ, միայն նրա համար չէ, որ ես ձեզ ճանապարհ ցույց տամ։ Այլ ավերի շուտ մի պատեհություն է, որ զգաք ու լինեք իմ ներկայության մեջ։ Մի թեջ ու շարունակ խնդրում եմ որ տունջին, որ ավի շուղարկի իրեն քամթելադրիտ ինչ ուղությամ պետք է աճեր ոչ ահի շգալի սեבעնական եղանակով այնքան որ ճուղը կապված է որթաթունջին ես ասացի ես եմ ճշմարիտ որթաթունկը եւ դուք ճուղերն եք այո խաղողի ընտիր ողկույզները ճուղերից են աղվում իրենց տեսքով ու համով ուրախություն ու հաճույք պատճառելով ամենཅին սակայն ոչ մի ճուղ չի կարող մտածել որ ինքն է սնուցում ու կազմավորում բտուղը ոչ Հառողը պատورնայ որ Թատունկի, Մայր Տունկի, ճյուղի գործը իրականում այն է, որ ցարայի իբրև սնուցող կյանքի աւի շփպտուղին հասցնող խողովակ։ Այս պատճառով է ինձ այդ մեկ լինելը դառնում ձեզ համար բացարձակ անհրաժեշտություն։ Մնացյալ բաները հետևում են սրան շատ բնական երբով։ Իսկ իմ ներկայության դիտակցության արձուկը կարող է լինել միություն այս ուրիշների հետ խոսելու մեծ ցանկություն մի ունեցեք։ Ես դեզ զսուրա որ շատ ախոսությամբ չզբաղվեք։ Աղոթքով խնդրեք, որ այլոց այդ խոսելու կարիքը բացարձակ անհրաժեշտություն լինի, իսկ ձեր կողմից իրենց դրぼղ առաջնորդությունը շատ բարձ ու հստակ։ Շատ հաճախ իմ ոճին հերանում եմ աշկածից, հենց խոսելու պատճառով։ Խոսքեր, խոսքեր, անվերջ շարունակվող խոսքեր։ Շատերն են ինձ Տեր դարանանում, բայց իմ խոսքերը չեն կատարում։ Նշանակում է՝ մի քաջալերեք շատ խոսելը։ Գործերը ապրում եւ արդյունավորվելով իրենց պատուգն են տողնում դարերի մեջ իսկ բարերը կորչում են զուր ինչպես փողոցն է ասում եթե խոսեմ մարդկանց լեզուները եւ հեշթագերինը բայց սեր չունենամ կը նմանվեմ մի պղնձի որ հնչում է կամ ծնցխաների որ խողանջում են եւ եթե մարգարեություն անելու շնոր ունենամ եւ հասկանամ բոլոր խորհուրդներն ու ամբողջ գիտությունը բայց սեր չունենամ ոչինչ եմ Ես ཤեկ որ շատ քիչ դեպքում է որ ես բարերով եմ խոսում մարթու սրտի հետ։ Մարթիք ինչ տեսնում են իմ գործերի մեջ, որ կատարվում են ձեր միջոցով, եւ իրենց հանդիպումը ինքս էդ կատարվում է սիրով եւ իրենց անզնորացության մտնող իմիջ։ Ոստի քիչ ապավինեք բարերին։ Միշտ հիշիր, որ խոսքը զգայարաններից է գալիս։ Ուրեմն դու նրան քո ցարան դարձրու եւ ոչ թե տերը։